Պարոն Գեղամյան, ՆԱՏՕ-ի Վիլնյուսյան դահաժողովի շրջանակներում ադրբեջանցի միջագրողը Թուրքիայի նախագահին հարցրել է Արցախում ռուս խաղաղապահ առաքելության ժամկետի մասին, ինչի մի պատասխան Թուրքիայի նախագահը հայտարարել է, թե ռուս խաղաղապահները կմնան իրենց տեղակայման վայրերում մինչև 2025 թվականը, և Էրդողանը հույս է հայտնել, որ Ռուսաստանը հավատարիմ կմնա ավելի վաղ ձեռքբերված պայմանավորվածություններով ստանձնած պարտականություն։ Ըստ ձեզ ինչ ուղեր ձեր հղում Էրդողանը։ Կարծում եմ, որ մենք ականատես ենք լինում, թե ինչպես 2020 թվականի գործընթացի այսպես տրամաբանական շարունակություն համարվող ուրեմն քաղաքական աշխարհ քաղաքական գործընթացներ հիմա մտնում են մի փուլ, որտեղ շատ ավելի գուցե ասենք այսպես ակնհայտ և բաց ձևով են դրսևորվում։ Եթե 2020 թվականին ակնհայտ էր, որ այն կետը, որ առկա է երակողմ այսպես կոչված հայտարարության մեջ, առայն որ 2025 թվականին հնարավորություն կա կողմերի համաձայնությամբ վերա այսպես թարմացնել խաղապահների մանդատը, ակնհայտ էր այն ժամանակ էլ, որ դա ուրեմն ռուսական կողմի պարտադրանքով մցված կետեր երկարացնելու հնարավորության մասին, միևնույն ժամանակ դա նաև զիջում էր ռուսական կողմից, որտեղ այնտեղ կա ենթակետ, որ եթե կողմերը համաձայն են։ Հետևաբար ակնհայտ էր, որ ինչ-որ մի պահ Ադրբեջանը և Թուրքիան սկսել են խոսել այն մասին, որ թերևս 25 թվականին պետք է ավարտել խաղապահների այնտեղ Արցախում գտնվելու փաստորեն մանդատը։ Դրան գումարվել է նաև Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունների կողմից փաստորեն այդ գործընթացին անուղղակի կամ անուղղակի աջակցությունը, և 2.5 տարի առաջ այդ ավարտման ժամկետից միանգամայն տրամաբանականը, որ դա սկսում է այդ թեման սկսում է դառնալ հանրային սեփականություն, սկսում է հանրային տիրույթում շահարկվել, և բնականաբար աստիճանաբար նախապատրաստություն է հող է, որ բանակցային գործընթացներում լինի երակողմ, բազմակողմ, երկկողմ, Թուրքիան և Ադրբեջանը հենց այդ դիրքորոշումից ելնելով սկսեն բանակցել նույն Ռուսաստանի հետ։ Կարծում եմ զգուշացնելու բան չկա։ Ռուսաստանի դաշնությունը իմ բնականաբար ևս քաջատեղակ էր, որ այդ ենթակետը հայտարարության ուղված ելնելու հենց բանին, նրան, որ Թուրքիան և Ադրբեջանը փորձելու են 25 թիվը չերկարացնել, հետեւաբար այստեղ ուղղակի իրենց համար ևս մեկ ազդանշան է, որ հենց այդ ուղղությամբ էլ գնալու են գործընթացները։ Իհարկե շատ բան կախված ելնելու նրանից, թե ինչքանով հաջող Ռուսաստանի դաշնությունը կկարողանա այլ իր համար առաջնային տարածաշրջաններում իր դիրքերը առաջ մղել կամ ամրապնդել, և որը ուղիղ ազդելու է նաև Հարավային Կովկասում իր դիրքերի ամրապնդմանը կամ հակառակորդընթացների պարագայում թույլատրամանը, ուստի այստեղ որևէ կողմի համար նորություն չկա, ուղղակի խաղը մտնում է այն տրամաբանությամբ, որը ամենահավանականն էր։ Այս հայտարարությունը Էրդողանը արեց նաև ռուս-թուրքական հարաբերությունների զարգացման ֆոնին։ Կարծում եմ, որ համընկնում է ժամանակային և ոչ պատճառ հետևանքային կապ։ Ես կարծում եմ, որ եթե նույնիսկ բոլոր այլ հարցերում երկու կողմերի հարաբերությունները լինեն համատաբար ավելի սահուն, ապա Հարավային Կովկասի հարցում ուղիղ մրցակցություն է, և այդ մրցակցությունը որևէ մեկը չի թաքցնում, այդ մրցակցությունը ընդհանում է ժամանակակից աշխարհքաղաքական պայքարին բնորոշ այսպես սոֆտ փափուկ տարբերակով, այն չի դրսևորվում ուղիղ կոնֆլիկտով այն իմաստով, որ մենք չենք տեսնում Թուրքիայի ու Ռուսաստանի բանակները դեմ դիմաց իրար հետ կռվող, բայց դա չի նշանակում, այդ բանակները չեն կռվում, և դրա ամենավարվկայությունը Հարավային Կովկասում և մասնապես Հայաստանի Արցախի Հանրապետություններում և Հանրապետությունների շուրջ ադրբեջանական բանակի ակտիվությունն է, որը անխոս ունի աջակցություն Թուրքիայի կողմից, և միևնույն ժամանակ այդ բոլոր գործընթացները ինչքանով է ցավոտ հայ լսանի համար կամ որքանով է ուրախալի հայ լսանի համար, Թուրքիա և Ադրբեջանի գործողությունները Ռուսաստանի դեմ Հարավային Կովկասում լիարժեք համընկնում են այսպես պայմանական կոչենք արևմտյան բլոկի տրամաբանության հետ, որովհետև Հարավային Կովկասում Ռուսաստանի դիրքերի թուլացումը
օգտակար եւ դրական միտում է արմուտքի համար։ Եվ եթե այդ ռուսական ազդեցության չեզոքացմանը, նվազմանը նպաստում է Թուրքիան, որը արմուտքի դաշնակից եւ անդամ է փաստացի, ապա շատ ավելի լավ։ Այսինքն եթե մենք կարող ենք Թուրքիա միջոցով հասնել Հարավային Կովկասում Ռուսաստանի դիրքերի թուլացմանը եւ ցույց տալ, որ Իրանը ուժեղան Հարավային Կովկասում, դա պետք է անել։ Հետեւաբար միանգամայն տրամաբանական է եւ աջակցությունը Թուրքիայի գործողության եւ միանգամայն տրամաբանական է, որ Հայաստանի Հանրապետության վրա ճնշում է նաեւ գործատու արմուտքից, որ ընդունեն թուրք-ադրբեջանական պայմաններով փաստացի Արցախի հանձնումը եւ փաստացի չբողոքեն կամ որևէ իրական պաշտպանություն չստեղծվի, պաշտպանական համակարգ չստեղծվի թուրք-ադրբեջանական ճնշման դեմ արդեն սյունիքի ուղղությամբ, որի վարվակայությունն է վերջի 2.5 տարիների ընթացքում նվաճված ավելի քան 300-400 հաստատված միայն քառակուսի կիլոմետր տարածքը այդ մարզում։